Մենք պարբերաբար այցելում ենք սահմանամերձ բնակավայրեր եւ մեր հետեւությունը մեկն է։ Սահմանը չի կարող լինել աղքատության, վախի ու դատարկվող գյուղերի խորհրդանիշ։ Սահմանը, սահմանային բնակավայրերը պետք է դառնան Հայաստանի ամենահրապուրիչ եւ միաժամանակ ամենաբարձր եկամուտ ապահովող տարածքները մեկ բնակչի հաշվով։ 3-ից 5 տարում հնարավոր է եկամուտների առնվազն 3-ից 4 անգամ աճ։ Սահմանամերձ բրենդով գյուղմթերք, կաթի ու մսի վերամշակում տեղում, բանակի ու դպրոցների 100%-անոց ապահովում տեղական արտադրանքով, ոռոգման լիարժեք համակարգ, կոնկրետ ծավալով ջուրն ու գազը պետք է լինի անվճար, այո, անվճար։ Սահմանամերձ քաղաքներում ազատ տնտեսական գոտիներ 0% հարկերով, նոր գործարաններ, բարձր վարձատրվող աշխատատեղեր։ Երիտասարդ ընտանիքների համար պետության կողմից բնակարանի 50%-անոց փոխհատուցում, երեխայի ծնվելու պահին զգալի միանվագ աջակցություն, բժիշկն ու ուսուցիչը սահմանին պետք է ստանա եռակի ավել, անվճար բնակարանի եւ տրանսպորտային ծախսերի հասանելիություն պետք է ունենա։ Վարչապետին առընթեր ստեղծում ենք սահմանամերձ գոտիների զարգացման գործակալություն, կատարում ենք համապատասխան ներդրումները եւ 10 տարում սահմանամերձ գոտու բնակչությունը կկրկնապատկվի, միջին աշխատավարձը կհասնի 700-ից 900 հազար դրամ։ Սահմանը կդառնա Հայաստանի ամենաապահով եւ ամենահարուստ գոտին։ Պահանջվում է մեկ բան՝ քաղաքական կամք եւ 5-10 տարվա հետեւողականություն։